տաքսիստը, օլա իզարմանս ինձ, օլա եմ որ գիտես ինչ տիպի, օլա գեր քաղաքական մարդ էր մի հատ, միջին տարիքի, օլա գիտես ինչ էր ասում, վերջում խնդրեցի, ասի խնդրում եմ, այն ինչի հետ խոսում էիր, քո բոլոր հաճախորդներիդ հետ խոսա, օլա ոչ մի ավել բան պետք չի։ Ես ու Ֆիդանյանն ենք, Ֆիդանյանն ասում է, այս մարդը հենց մտած մարա այդ ցավը տանեմ, եփեք Նիկոլին մի խոսքով Իգդիրանում էս կոմ են կոմ բան, արա ասում եմ, ճանաչել էր, արա գիտես ինչ է տիպի խոսում, ամեն ինչից տեղի եկա։ Ֆիդանյանը խոսում է, ասում եմ, արդ ԵԽԽՎ ելույթ դրա չեմ նայ, ինչ էր խոսած։ Սերը մեկ էս տաքսիստը սկսում է պատմել ԵԽԽՎ-ում ինչա խոսացել Նիկոլը, լրիվ չոտքի չի շտապը։ Ու այս տաքսիստը գիտես ինչ ասեց, իմ վրա շատ իմ վրա այդ ազդեցություն բանը թողեց էլի այդ մարդու ասածը։ Արա ասում եմ, Նարեկ ջան, ես մեկ նայում եմ, չեմ հավատում, որ ոնց կարա ժողովուրդը այսքան բան մնա, անհաղորդ մնա իր շուրջը կատարվողին։ Ասում եմ մեկ մոտ նստում են ուրախ զվարթ բան, ասում եմ ժողովուրդ ջան, այսօր գիտեք որ պատերազմի օրն է օրինակի համար։ 3 տարի առաջ այսօր Արցախը դատարկեցին Նիկոլենք։